Մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանը կմնա անազատության մեջ։ Դատարանն այսօր մերժեց կալանքը գրավող փոխարինելու մասին պաշտոնաթող նախագահի պաշտպանների միջնորդությունը։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների միջնորդությունը Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ գրավի գիրառումը թույլատրելի ճանաչելու եւ որպես խափանման միջոց գիրառված կալանքը գրավող փոխարինելու մասին մերժել։ Դատական այս նիստը թեև կարճ էր, սակայն լարված անցավ։ Կարգադրիչները դահլիճից գրկած դուրս բերեցին քաղաքացիական ակտիվիստ Վարդգես Գասպարին, երբ նա պարզեց Քոչարյան մարդասպան գրության պաստառը։ Գասպարին, որը հայտնի է պարկած ակցիաներով, հայտարարեց. «Խտրական մոտեցում է կիրառվում իր նկատմամբ»։ Ինչո՞ւ ածես դահլիճից դուրս բերեցին։ Այս պաստառի համար, որ ես կանգնել եմ լուր կարծիքս արտահայտելու։ Դատարանի այս որոշումը Քոչարյանի պաշտպան Ռուբեն Սահակյանը սպասելի է որակում, նաև հայտարարում բողոքարկելու են Վերադասատյանում։ Քանի դեռ որոշման իրենց տարբերակը չեն ստացել, փաստաբանը միայն կանխատեսում է, թե ինչու է Աննա Դադիմբեկյանը մերժել կալանքը գրավով փոխարինելը։ Նեն ինչ որ դատախազները ասեցին, երբ այդ կդնի հիմքում, որ կարող է հաշվի առնելով իր նախկին զբաղեցրած պաշտոնները, կարող է խոչընդոտել գործի քննությանը։ Մինչդեռ պաշտպանները վստահ են, սահմանադրական կարգը տապալելու համար մեղադրվող Քոչարյանն անազատության մեջ լինելով չի խոչընդոտի գործի քննությանը, նաև չի թաքնվի։ Լուրերը Սահակյանից հետաքրքրվեց, եթե միջնորդությունները շարունակվեն, ապա երբ կսկսվի բուն դատաքննության փուլը։ Հաստաբան արձագանքեց, իրենք մտադրություն չունեն գործընթացը միտումնավոր ձգձգելու, սա գրավոր ներկայացրել են նաև միջնորդության մեջ։ Մի մեղադրեք մեզ, որ մենք փորձում ենք խոչընդոտել եւ ձգձգել դատական քննությունը, հակառակ մենք հակված ենք հենց այսօր արտասանել մեղադրական ճառ ներողություն մտնել դատական վիճաբանությունների փուլ եւ արտասանել պաշտպանական ճառ քարը քարին չթողնել այս մեղադրանքի վրա։ Պաշտպանը պնդում է, գործում չկա որևէ ցուցմունք, որը տրվել է մեղադրյալ Քոչարյանի դեմ։ Ու թեև շահագրգռված են հասնել դատաքննությանը, բայց չեն էլ հերքում։ Ունեն այլ միջնորդություններ, որոնք պետք է ներկայացնեն հենց այս փուլում։ Սահակյանը հակված է ինքնաբացառ հայտնել նաև նախագահող դատավոր Դանիբեկյանին։ Հաջորդ դատական նիստը նոեմբերի 12-ին է։ Անուշ Մուրադյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։